Վարդավառը տարվա հինգ տաղավար տոներից մեկն է։ Ինչպես բոլոր տաղավար տոներից առաջ, Վարդավառին ևս նախորդում է պահոց շաբաթը։ Պահքի շաբաթը սկսվում է տաղավար տոնի նախորդ կիրակի երեկոյան, Բարեկենդանի օրը։ Բոլոր տաղավար տոներին նախորդող կիրակին Բարեկենդան է, բացառությամբ Սուրբ Ծննդյան և Սուրբ Հարության տոների։ Քանի որ Սուրբ Ծննդյան տոնն անշարժ է, դրան նախորդող Բարեկենդանը միշտ նշվում է դեկտեմբերի 29-ին։ Սուրբ Հարության տոնին նախորդող Բարեկենդանը կոչվում է Բուն Բարեկենդան և նշվում է Մեծ պահքին նախորդող կիրակի օրը։ Սուրբ Հարության տոնի պահքին նախորդող կիրակի օրը նշում ենք Բուն Բարեկենդանը։ Երեկոյան Վարդավառի Բարեկենդանով պահոց շրջանի սկիզբն է դրվում, այն ավարտվում է ուրբաթ երեկոյան։ Շաբաթ երեկոյան կատարվում է Վարդավառի նախատոնակը, կիրակի տոնում են Վարդավառը, Քրիստոսի Պայծառակերպության տոնը, որի առթիվ, ինչպես ամեն տարի, մատուցվում է Սուրբ Պատարագ։ Տոնի հաջորդ օրը Մեռելոց է, ի հիշատակ բոլոր ննջեցյալների։ Հրապարակումը պատրաստելիս օգտվել եմ Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու Արարատյան հայրապետական թեմում զետեղված հրապարակումներից մեկից։ Իսկ եթե հավանեցիք տեսանյութը, բաժանորդագրվեք իմ ալիքին, որպեսզի նոր տեսանյութեր դիտելու հնարավորություն ունենաք։